Հալելույա, Փառք Հիսուսին, Տերը օրհնի ձեզ, ես մի փոքր ուշացա ժամ 6-ից, ժամ 6:06 արդեն, բայց Փառք Աստծուն ուղիղ եթերում ենք, Տերը օրհնի ձեզ, այսօր մի կարևոր բանի մասին եմ ուզում խոսեմ, որ իրականում նկատել եմ, որ մեղավորի և հպարտ մեղավորի, կամ այսպես ասած մեղավորի և հպարտի մեջ տարբերություններ կան, եթե դուք էլ եք նկատել, լավ է, հիմա թող միանան, սկսենք մի փոքր այդ թեմաներով խոսել, Աստված օրհնի ձեզ։ Մեղավորի և հպարտի մասին։ Հիմա կասեք, բա հպարտն էլ է մեղավորի ինչ տարբերություն, այո, հպարտությունը մեղք է, բայց հպարտի ու մեղավորի հետ տարբեր ձև է վարվում Աստված։ Օրինակ, հալելույա, Փառք Հիսուսին, միանում են, լավ, թող միանան, հեսա, կսկսենք։ Կարող եք կիսվել ձեր էջերում, մի փոքր սպասենք ու սկսենք։ Տեր օրհնի, ես չեմ ուզում շատ այսօր խոսենք, բայց այս սրա տարբերությունը ուզում եմ հասկանանք։ Ուզում եմ մի փոքր առանձնացնենք հպարտությունը մեղավորից։ Սիրելի Հիսուս ջան, մենք աղոթում ենք, գալիս ենք քո առաջ, օրհնում ենք քեզ, օրհնում ենք քո անունը, օրհնում ենք քո կամքը մեր կյանքերի մեջ։ Խնդրում եմ Տեր իմ Աստված, քույրերիս, եղբայրներիս համար, խնդրում եմ լսողների համար, աղոթում եմ Տեր նրանց հոգիների փրկության համար, եթե փրկված են աճելու, զորանալու համար, Տեր իմ Աստված, չընկնելու, չթուլանալու համար, Տեր իմ Աստված։ Խնդրում եմ քեզ, Տեր իմ Աստված, օգնիր քույրերիս, եղբայրներիս, որ քո կամքը կատարեն Տեր ջան, քո կամքին հարեն Տեր ջան, ձուլվեն Տեր ջան, ոչ թե քո կամքը միայն հավանեն Տեր Աստված, այլ ձուլվեն քո կամքին Տեր ջան, մեկանան քո կամքի հետ Հայր, Հիսուս Քրիստոսյանով, սիրում ենք քեզ Տեր, օրհնում եմ քեզ, միաբանվել ենք քեզ մեծարենք, քո անունը փառավորենք եւ քո խոսքը ուսումնասիրենք Տեր Աստված, փառք ենք տալիս քեզ, մեծարում ենք քո սուրբ եւ աննման, քո նման քեզ հավասար մեկը չկա, Տեր ջան, փառք ես, քո անունը փառավոր է, դու միակն ես, ինչքան էլ մարդը լավը լինի, ինչքան էլ մարդը ճոխը լինի, մեկը, դու աննման ես, Տեր Հիսուս, դու աննման ես, որովհետև դու երբ որ լավն ես, դու հպարտ չես, դու երբ որ կատարյալ ես, դու հպարտ չես, բայց մարդիկ երբ որ լավանում են, հպարտանում են, երբ որ ինչ որ բան ստացվում է եւ կատարյալ է լինում իրանց մոտ, հպարտության վտանգներն է լինում, երբ որ դու փառավոր ես, դու հպարտ չես, երբ որ մարդը փառավոր է, մարդուն հպարտության վտանգը սպառնում է։ Շնորհակալ եմ, դրա համար բոլոր փառքերը քոնն են, օրհնում ենք քեզ, խնդրում ենք օրհնիր այս թեման, օրհնում ենք այս օրը մարդկանց, թող որ քո կամքով հասանելի լինի եւ զատենք մենք մեզանից հպարտությունը, դուրս հանենք մենք մեզանից հպարտությունը։ Հալելույա։ Ամեն, Փառք Հիսուսին։ Սիրելիներս, ոնց որ ասեցի, այսօրվա ուղիղ եթերիս թեմանն է մեղավորի եւ հպարտի տարբերությունը կամ այսպես ասած մեղավորի եւ հպարտ մեղավորի տարբերությունը։ Հիմա նորից եմ ասում, հիմա կասես, բայց հպարտությունը մեկը մեղք է, էլի հպարտությունը կարում է մեղքերի շարքում կոչվել եւ այլն, այո, բայց ես ուզում եմ մի փոքր առանձնացնեմ, սիրելիներս, որ մարդիկ միգուցե մարդիկ ապաշխարած լինեն, միգուցե մարդիկ եկեղեցում լինեն,
հա, բայց հպարտ լինեն։ Միգուցե մարդիկ եկեղեցում չլինեն, դեռ ապաշխարած չլինեն, ու ուրիշ մեղքերի մեջ լինեն մի խոսքով, բայց հպարտ չլինեն։ Պետք է ասում ես, հպարտության մեղքը կարա չլինի մարդու մեջ։ Այսինքն մարդը խոնարհ լինի, բայց մեղավոր լինի, բայց մարդը կարա ապաշխարած լինի, բայց հպարտ լինի։ Մի խոսքով սիրելիներս, այս վտանգների մասին եմ ուզում մի փոքր խոսենք, ուզում եմ որ միասին նայենք մի քանի տեղ Աստվածաշնչից ու այստեղ տարբերություն։ Տեսեք, ինչ հետաքրքիր մի հատ բան բացվեց ինձ, սիրելիներս, որ երբ որ կարդում էի Աստվածաշունչը, ես մի բան հասկացա, որ հպարտներին Աստված հակառակ է, տարբերությունն եմ ասում, նայեք, Աստված հպարտներին հակառակ է, բայց մեղավորներին ինչ է անում Աստված? Փրկում է։ Մեղավորներին փրկում է ու հպարտներին հակառակվում։ Տեսեք, այսինքն նույն ձևի Աստված չի վարվում, թե հպարտի հետ, թե մեղավորի հետ։ Նորից ուզում եմ, այստեղ մի փոքր այսպիսի բան մտցնենք, որ այո, հպարտը կամ հպարտությունը ինքը մեղք է։ Այո, համաձայն եմ դրա մասին, բայց այստեղ ուզում եմ տարանջատենք, որ մեղավորին Աստված ուզում է փրկի, մեղավորին Աստված ներում է, ջնջում է մեղքերը եւ այլն, բայց հպարտին հակառակվում է։ Հա, ըստ Աստվածաշնչի, նայեք, Հակոբոսի 4:6-ը կարդամ, Հակոբոսի 4:6-ից կարդամ։ Բայց ավելի շնորհք է տալիս նրա համար ասում է, Աստված ամբարտավաններին, ռուսերեն գորդիներին, հպարտներին, որ նայենք ռուսերեն թարգմանությունը գրած է, Աստված հպարտներին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Հա, նույնը ռուսերեն, но тем больше дает благодать, поэтому и сказано, Бог гордым противится, а смиренным дает благодать։ Ստեղ շատ կարևոր տարբերություն նայեք, հակառակվում է հպարտներին, ամբարտավան հայերեն ամբարտավաններին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Շարունակությունը հնազանդվեք Աստծուն, հակառակ կացեք սատանային, եւ նա կփախչի ձեզանից։ Խոնարեցեք Տիրոջ առաջին, եւ նա կբարձրացնի ձեզ։ Հալելույա։ Արդ ով որ բարին գիտե եւ չարն անի, նրա համար մեղք է։ Նայեք ինչ հետաքրքիր է սերներս, դա 17-րդ խոսքն էր։ Սենց ուղակի գրել եմ։ Մենք ինչ է կատարվում, մեր մոտ ինչ է կատարվում։ Մենք գալիս ենք, գիտություն ենք ձեռք բերում, Աստվածաշնչյան խոսքերն ենք իմանում, գիտելիք ենք իմանում, Աստծո հոգով լցվում ենք, մկրտվում ենք, ջրով մկրտվում ենք, օրհնված կյանք մեզ Աստված խոստանում է ու իրականում օրհնված ենք լինում լիքը հարցերում, բայց գիտես, Աստված չի կարա քեզի օրհնի, չի կարա քեզի երջանկացնի, դու չես կարա օրհնված լինես, եթե դու հպարտ ես։ Ու դու խնդիրներ կունենաս ամեն տեղ։ Հպարտությունը այն մեղքերից է, սիրելիներս, որոնք կարում է ծածկվի կատարելության մեջ, մաքրության մեջ։ Հասկանում ես, ես ամեն ինչ ճիշտ եմ անում։ Ես ամեն ինչ լավ եմ անում։ Ու ես սրա պես չեմ անում, ես նրա պես չեմ անում։ Ու այստեղ կարաս դու քրիստոնյա լինես, դու կարաս լավ գիտություն ունենաս, աստվածաշնչյան գիտելիքներ ունենաս, բայց հպարտ լինես։ Իհարկե դու կարաս չունենաս էլ հպարտությունը աստվածաշնչյան գիտելիք կարա մարդ չունենա էլ, բայց հպարտ լինի։ Բայց Աստվածաշունչը ինչ է մեզ ասում։ Ասում է գիրը սպանում է, հոգին կենդանացնում։ Աստծո հոգին ինքը կյանքի հոգի է։ Աստծո հոգին ինքը խոնարհության հոգի է, հնազանդության հոգին է։ Այս Սուրբ հոգին, որ եկել է մեր մեջ, ծերներս, եթե դուք նկատել եք Սուրբ հոգով լցված մարդը, ինքը ապստամբ չի, ինքը հակառակվող չի, ինքը իրեն ցույց տվող չի, հպարտը ինքը իրեն ցույց տվող է։ Հպարտը ոչինչ իր դուրը չի գալիս, եթե նկատել եք։
Ոչինչ ու ոչ մեկ իր դուրը չի գալի։ Եթե անգամ մեկը դուրը գալիս է, ինչ որ մի կարճ ժամանակ հետո կարող է այդ մարդուց էլ դժգոհի, կարող է այդ մարդուց էլ բողոքի, կարող է ու ասես ինչի ես դժգոհում, ինչի ես բողոքում, նայեք ինչ է հետաքրիր հպարտի մեկնաբանությունները, ինչ է ասում հպարտը։ Ասում է ես այսինչ բանը այսպես եմ հասկանում, ես այսինչ բանը այսպես եմ սիրում, բայց ինքը այդ ինչ բանը սխալ անում։ Ոչի կարող է հպարտության նշաններից մեկը լինի։ Կներեք Աստված օրհնի ձեզ։ Նայեք Աստվածաշնչում մի տեղ կա, ես ուզում եմ կարդանք միասին։ Էսի շատ բոլորի շատ ծանոթ տեղ է։ Փարիսեցու եւ Մաքսավորի աղոթքը։ Ձերներս, Փարիսեցին ինքը լավ Աստվածաշնչյան գիտելիքներով լցված մարդ էր։ Փարիսեցին ինքը օրենքը իմացող մարդ էր։ Փարիսեցին ինքը 10-րդ տվող մարդ էր, սիրելիներս։ 10-րդ տվող մարդ էր։ Տաճար գնացող մարդ էր Փարիսեցին։ Ու նայեք Փարիսեցու եւ Մաքսավորի աղոթքը, երբ որ սկսում Աստված մեկնել, երբ որ սկսում է նրանց մասին խոսալ Հիսուս Քրիստոսը, նայեք վերևում ինչ հետաքրքիր բառով է սկսում Աստվածաշունչը։ Ղուկասի 18-9 խոսքից։ Նայեք ինչ խոսքերով է սկսում։ Ոմանց էլ, որ իրանցում վստահ էին, թե արդար են եւ ուրիշներին ոչինչ էին համարում, այս առակը ասեց։ Հիմնականում հպարտներն են, սիրելիներս, հպարտները, որ իրանք իրանց միշտ արդար են ձևացնում, իրանք իրանց միշտ արդարացնում են, շատ տեղեր կա, իհարկե Աստվածաշնչում դուք կարաք ավելացնեք, բայց ես մի քանի տեղ եմ անել, որ սենց կարդամ, կմեկնեմ ու կսկսենք աղոթել, որ քանդվի այդ հպարտությունը, մեր մեջից քանդվի հպարտություն Աստծո մարմնի եկեղեցու մեջից դուրս գա, հավատացյալներից մեջից հպարտությունը դուրս գա եւ խոնարհ ծառայենք Աստծուն։ Ամեն։ Նայեք, ոմանց էլ որ իրանցում վստահ էին, թե արդար են եւ ուրիշներին ոչինչ էին համարում, հիմնականում ելի եմ շեշտում, հպարտներն են, որ ուրիշներին ոչինչ են համարում։ Էս փնթին, էս տգետը, չգիտեմ, մի խոսքով, մի քանի բաներ դուք կարաք ավելացնեք, էս փողոցայինը, էս նարկամանը, էս, մի խոսքով, ամեն, ուրիշներին ոչինչ էին համարում այդ առակ ասես, 10-րդ խոսք, երկու մարդ վեր ելան տաճար աղոթ կանելու, նայ, երկուսն էլ սերնես, Փարիսեցին էլ, հպարտն էլ, նկատի ունեմ, հա, հիմա կասես չէ, բայց ընդ արդարության մասն է խոսում, հպարտության մասին չի խոսում, ոչինչ էին համարում ուրիշներին, էսի հպարտության սիմպտոմներից է։ Երկու մարդ վեր ելան տաճար աղոթ կանելու, մեկը Փարիսեցի, մյուսը Մաքսավոր։ Փարիսեցին առանձին կանգնած, նայեք, էսի ինչ որ բանի մասին խոսում է։ Փարիսեցին առանձին կանգնած, այսինքն միշտ հեռու է Մաքսավորից, միշտ հեռու է մեղավորից, իբր թե ես լավն եմ, ինքը վատն է։ Փարիսեցին առանձին կանգնած այս էր աղոթ կանում. Ով Աստված, գոհանում եմ քեզանից։ Կարար գոհացող լիներ հպարտը, կարար Փարիսեցին գոհացող լինի, այո, գոհանում էր Աստծուց։ Գոհանում եմ քեզանից, որ, նայեք, բայց ինչ հետաքրքիր ասենց, այնքան լավ է բացվել ինձ։ Գոհանում եմ քեզանից, որ այդպես չեմ, ինչպես ուրիշ մարդիկ, ու շեշտում է ուրիշ մարդկանց մեղքերը նայեն, հափշտակող, անիրավ, շնացող, կամ ինչպես էլ այս Մաքսավորը, նայեք, այս մարդու խնդիրը որն էր, որ մատնացույց էր անում մեղավորներին, որ մատնացույց էր անում ուրիշներին, որ իրա սրբությունը, սիրելիներս, իրա սրբությունը բերե մցրել էր Աստծո աչքերը,
Աստծո աչքն էր ուզում մտցնել իր լավ լինելը։ Հասկանում ես, ու Աստծո առաջ կանգնել, այս ամեն ինչը Աստծուն ասում, նայ մարդուն չի ասում։ Իր ղեկավարին չի ասում, իր հովին չի ասում, նայեք Աստծուն ասում, ով որ սրտեր քննող է։ Ու գալի կանգնում, ասում է գոհանում եմ քեզանից, որ այդպես չեմ ինչպես ուրիշ մարդիկ, նայեք, հափշտակող, անիրավ, շնացող կամ ինչպես էլ այս մաքսավորը մատնացույց արեց ու այս փարիսեցու խնդիրը այս մատնացույց անելն էր։ Հա, ես լավ այն ինչ լավ, սրա նման չեմ, սրա պես փողոցային չեմ, սրա պես գողացող չեմ, սրա պես շնացող չեմ, սրա պես հարբեցող չեմ, սրա պես թմրամոլ չեմ, սրա պես sense կարակ լիքը շարունակեք։ Ու քո սրբությունը ցելիս, ու քո մաքրությունը, ու քո լավ լինելը, հասկանում ես, ու քեզ ստեղ ասում է, քո վրա վստահ լինելը, արդար քեզի արդարացնելը, վստահ էին եւ իրանցում վստահ էին եւ թե արդար էին ուրիշներին ոչինչ չէին համարում, վերևը որ ասում է, իրանց համար այս բանը ասեց, առակ ասեց։ Ու հասկանում եք սիրելիներս ինչ է կատարվում, մեկ-մեկ այսպես մաքուր սրտով կներեք մաքուր գործերով, sense ճակերտավոր, հա, մաքուր գործերով մեղավոր գործերով մարդկանց ուղարկում ենք դժոխք։ Անցած անգամվա իմ թեմաներից էր, որ խոսում էինք հանդիմանությունը խրատը, ու այնտեղ մի բան էր լավ գրված, որ այնտեղ մի բան ասեցի լավ, որ ասցի գիտես գոնե հանդիմանիր այն մարդուն ու այն բանի համար, որի մեջ դու չկաս։ Իհարկե շատը տենց է լինում, որի մեջ դու չկաս, դու դա ես հանդիմանում, որտեղ որի մեջ դու կաս, դու դա պաշտպանում ես, դու դա արդարացնում ես, դու դա չես էլ հանդիմանում։ Հասկանում ես։ Բայց Աստվածաշունչը մի հատ լավ բան կար, որ անցած անգամ կարդացինք, ասում է արդարը թող հանդիմանի ինձ, որովհետև դա իմ գլխի յուղն է, դա ինձ համար գլխի յուղ է, օծություն է, օրհնություն է ինձ համար, թող արդարը հանդիմանի։ Այստեղ նայ, երբ որ մենք մաքուր ենք լինում, սիրելիներս, երբ որ մենք ինչ հարցերով, հա, արդար ենք լինում, մաքուր ենք լինում, խոսքը իմացողը խոսքը չիմացողին է դատում, քննադատում, հասկանում ես, աղոթք անողը աղոթք չանողին է քննադատում, դատապարտում, զոհաբերություն տվողը զոհաբերություն չտվողին է քննադատում, դատապարտում, ինչի համար, որտեղ արդարացնում է իր ասածը, բայց ինչ որ իր արած է, բայց ինչ որ դու անում ես, սիրելիս, ինչ որ դու անում ես ու հետևից ընկած քեզ գովաբանում ես, արդարացնում ես, չանողին էլ մեղադրում ես, դու ոչինչով չես տարբերվում այն հասարակ ու սովորական մեղավորից, ինչը որ դու քեզի համարում ես արդար ու սուրբը։ Ամեն դուք ինչ որ բան հասկանում եք, չէ՞ երևի, հավատում եմ ինչ որ բան ընդունում եք, հասկանում եք։ Ու այստեղ շարունակություն ասում է, գոհանում եմ քեզանից, որ ես լավ բաներ ասում, նայ, հափշտակող, անիրավ, շնացող մարդ չեմ։ Սրանք նորմալ բաներ են, որ հափշտակող չլինի մարդը, շնացող չլինի, անիրավ չլինի։ Սա նորմալ բաներ են, սա Աստվածաշունչն ասում, որ այդպիսի բաներ չպետք է անենք։ Բայց կարանք չասենք փառք ես Հիսուս, փառք ես Հիսուս, իրականում որ դու անեցիր ինձի, ես այլևս գողացող չեմ, որ դու հանեցիր ինձի, ես այլևս շնացող չեմ, որ դու ինձ հանեցիր այդ մեղքի մեջից, ես այլևս հափշտակող չեմ, փառք ես, գոհանում եմ քեզանից, շնորհակալություն քեզ։ Բայց մի հատ էլ ստորակետ պետք չի դնել ու շարունակել, այս սրա պես չեմ լավա, անիրավ, գողացող, շնացող։ Բա որ դու էլ արդարացնող ես քեզ, հպարտ ես, քեզ բարձրացնում ես, դիմացինին ցածրացնում ես, զգուշ եղեք վտանգավոր է սա, սիրելիներս, ոչ թե վատ է, որ դու գողացող չես, շնացող չես, անիրավ չես եւ այլն, ոչ թե դա է վատը, այլ վատ է, որ դու քեզ համեմատում ես մեղավորների հետ, դու քեզ համեմատի Աստծո հետ, տես ինչ մեղավոր ես, տես ինչքան հպարտ ես։
Շարունակենք առաջ։ Շաբաթը երկու անգամ ծոմ են պահում։ Ղուկասի 18-ի 12-ը։ Շաբաթը երկու անգամ ծոմ են պահում եւ իմ բոլոր ստացվածքներից 10-րդ եմ տալիս։ Ծոմ են պահում, 10-րդ եմ տալիս։ Սրանք հոգեվոր լուրջ զենքեր են։ Սրանք հոգեվոր լուրջ գործողություններ են, սիրելիներս, ու պետք է անենք ու փառք Հիսուսին, որ անում եք։ Բայց ստեղ նայեք ինչ հետաքրքիր բան ասում։ Իմ բոլոր ստացվածքից 10-րդ եմ տալի եւ մաքսավորը եւ ոնց որ կամերան, սենց ստեղ իմանենց հետաքրքիր համ կարդում եմ, համ տեսիլքով ոնց որ տեսա էլի, ու կամերան Փարիսեցուց սենց շուռա գալի դեպի մաքսավորի վրա։ Ունդեղ մաքսավորին է ցույց տալի։ Իսկ մաքսավորը հերու կանգնած իր աչքերը վերել չէր կամենում աչքերն էլ չէր կամենում դեպի երկինք բարձրացներ, այլ իր կուրծքը ծեծում էր եւ ասում. Ով Աստված, ողորմիր ինձ, մեղավորիս։ Ողորմիր ինձ, մեղավորիս։ Անգամ չէր կարողանում գլուխը վեր բարձրացնել, աչքերը դեպի երկինք բարձրացնել, ամոթից գլուխը կախ, ասում էր ով Աստված, ողորմիր ինձ, մեղավորիս։ Նայեք սիրելիներ, սա մաքսավորը մարդ էր, որը Աստծուն չգիտեր, այսպես ասած, կամ Աստծուց հեռու էր ապրում, կամ այսպես ասած մեղքի մեջ էր ապրում, կամ այսպես ասած հեռու Աստծո կամքից ու հեռու Աստծո ծրագրերից, Աստծո եկեղեցուց, մի խոսքով չգիտեմ, ծառայող չէր, կարանք ասել տարբեր ձևի բաներ ասենք։ Բայց այն մարդը նա ինչ հրաշալի բաներ ուներ իր կյանքի մեջ, ասում էր գոհանում էր, հափշտակող չէր, անիրավ չէր, շնացող չէր, նայեք ինչ հետաքրքիր է։ Երկու անգամ ծոմ պահում էր շաբաթվա մեջ, 5, 10-րդ տալիս էր 6, հա, ճիշտ է, գոհացող էր, հափշտակող չէր, գոհացող էր, հափշտակող չէր, անիրավ չէր, շնացող չէր, շաբաթը երկու անգամ ծոմ էր պահում եւ 6-րդը 10-րդ էր տալիս։ Նայեք 6 հատ ինչ լավ բան ուներ այս մարդը իր կյանքում։ 6 հատ լավ բան ուներ։ 6 հատ ոսկի բաներ ուներ, որ պետքա պահանջվում է քրիստոնյայից, որ պետքա ունենանք։ Բայց այդ 6-ը իրան չկարողացավ Աստծո առաջ արդարացներ, որտեվ Քրիստոսով ենք արդար։ Այդ 6 լավ բաները չկարողացավ Աստծո առաջ արդարացներ։ Ու անգամ գիտես երբ որ մեղավորն էլ կողքը կանգնած էր։ Քիչ թե շատ տարբերությունը վրազ երևում է, չէ՞, ինձ մեղավորի կողքն ես լնում, քո սրբությունը փայլում է, պսպղում է, հա։ Դու չես ծխում, դիմացինը ծխում է։ Դու չես շնանում, դիմացինը շնանում է։ Դու չես խափում, դիմացինը խափում է։ Սենց հրաշալի երևում է, չէ՞ քո այդ բաները, քո այդ դրական կողմերը կամ քո այդ լավ կողմերը հրաշալի երևում, անգամ որ դու էլ չասես, հա, երբ որ մեղավորի կողքն ես կանգնում, վրազ մեղավորի մեղավորությունն է երևում, քո էլ սրբությունն է երևում, որ դու էլ չասես, սենց պրոստե կանգնած լինեն, խոսան, շփվեն։ Ու պատկերացնում ես, դու ավելացնում ես, որ մեկը է, որ հացասարք է, մեկին կերակրելա, մեկին օգնելա, բան, ու գալիս ես հանկարծ, վայ, հովիվ ջան, գիտես, ես եմ արել, են եմ արել։ Արեք մենք մեզ չարդարացնենք սիրելիներս։ Արեք այս հպարտությունը դինենք մի կողմ, ու այստեղ նայեք ինչ հետաքրքիր բան կա, դրա համար վերնագիրը հենց այդպես դրեցի։ Մեղավորի եւ հպարտի տարբերությունը։ Դրա համար ավելի լավ է մարդը մեղավոր լինի, ապաշխարի, մաքրվի, սրբվի, արդարանա ու Տիրոջ առաջ ապրի, քան թե ձերներս հպարտ լինի, ինքնարդարացող լինի, ուրիշների մեղքը տեսնող, ուրիշների մեղքը իրանց աչքերը մտցնող լինի։ Ինչ լավ էր ես վերջում մի հատ խոսք կար Facebook-ում գցել էի, որ մեր Աստված մեր մեղքերը իր հետևում գցեց։ Ու գրել էի sense մեկնաբանություն էի գրել, ինչ լավ է որ մեր Աստված մեր մեղքերը մեր ճակատին չշարեց։ Գիտեք հետաքրքիրը որն է, որովհետև մեկ մարդու մեղքերը
ճակատին աշարում։ Դու ես արել, դու ես արել, դու ես դու ես դու ու կրակում է ճակատին։ Մի օր գիտես մի հատ այնց նայեք ինչ հետաքրքիր խոսք Աստված բացեց։ Մի օր գիտեք ինչ ասցի, սենց որոշ մարդկանց հետ շփվելուց կամ որոշ մարդկանց չեմ էլ հիշում ինչ իրավիճակներ էր, շփվելուց բան, սենց կանգնեցի, անկեղծ եմ ձեզ ասում, սիրելիներս, կանգնեցի սենց երկին նայեցի, ասացի փառք ես Հիսուս, որ մեր համար մարդը չի խաչվել։ Կսպաներ մեզի մարդը հանգարց մեր համար խաչվեր։ Մահկանացու մեկը խաչվեր մեր համար, դրա համար անմեղ այրուն էր պետք։ Դրա համար սուրբ այրուն էր պետք թափվեր մեր համար։ Մեղք չգործող մեկն էր պետք, մեղք արդար, մի խոսքով, անմեղ այրուն էր պետք թափվեր մեղավորների համար։ Չեմ հիշում ինչ իրավիճակ էր, սենց մարդը, սենց կանգնեցի, ասի ինչ լավ է, Տեր իմ Աստված, որ մարդը չի խաչվել մեր համար։ Ինչ լավ է, կոպիտ ասած, որ կոպիտ եմ էլի ասում, այդ մարդուն սենց վրացից, ասի ինչ լավ է, դու չես խաչվել մեր համար, կսպանեիր մեզի։ Ամեն։ Հիսուսը խաչվել է ու հնարավորություն է տվել։ Հիսուսը խաչվել է ու մեզի սեր է տվել, հնարավորություն, սիրո հնարավորություն է տվել, որ մենք փրկվենք։ Իսկ երբ որ մարդը խաչվեր, մահկանացու մարդը խաչվեր մեր համար, փեդը ձեռից չէր գցի։ Ես քո համար եմ արել, դու ես ինչ ձև ես քեզի պահում, ես քո համար եմ արել, դու ես ինչ ձև ես քեզի պահում։ Ու կճիպոտեր մեզ։ Տերը օրհնի ձեզ։ Դուք ինչ որ բան ստանում եք, իսկ Մաքսավորը հերու կանգնած իր աչքերն էլ չէր կամենում դեպի երկինքը բարձրացնել, այլ իր կուրծքը ծեծում էր եւ ասում. Ով Աստված, ողորմիր ինձ մեղավորիս, ասում եմ ձեզ, թե սա արդարացված իջավ իր տունը, քան թե նա, քան թե փարիսեցին, որովհետեւ ամենք ինքը իրեն բարձրացնողը կխոնարհվի եւ ինքը իրեն խոնարեցնողը կբարձրանա։ Ահա թե ինչ անում հպարտը, ինքը իրան բարձրացնում է։ Ահա թե ինչ անում մեղավորը, ինքը իրեն խոնարեցնում է։ Ամեն։ Սիրելիներս, դրա համար անկախ նրանից ինչ գիտեք, անկախ նրանից որ հարցում եք դուք լավը կատարյալ, անկախ նրանից ինչ հարցում եք դուք լավ վարվում, անկախ նրանից ինչ հարցում եք դուք ճիշտ, խնդրում եմ սխալին էլ օգնեք դառնա քո նման։ Գիտեք ինչի, հիմա կասես, հա, բայց սխալը թույլ չի տալի եւ այլ, օքեյ, լավ, թույլ չի տալիս, բայց քեզ էլ թույլ տրված չի, եթե դու ավելի լավ ես անում մի բան կամ ճիշտ ես անում մի բան, բայց դիմացինը սխալ ապրում ու սխալ անում կամ դիմացինը չի անում այդպիսի բան, ոնց որ դու ես անում, կամ դիմացինը այնպիսի բան անում, որ խայտարակ ես ուղակի լինում։ Եթե դու իրան չես օգնում բարձրացնես, եթե դու իրան չես ուզում դարձնես քո նման, դու մի էլ դատիր, մի էլ քար շպրտ։ Հա ինքը էսպես է, ինքը այնպես է։ Հպարտությունը առաջի բանը, նայեք ինչ եմ գրել։ Հպարտությունը իր մասին սրբություն եւ դիմացինի մասին մեղավորություն է բամբասում ամենուրեք։ Հպարտությունը իր մասին սրբություն եւ դիմացինի մասին մեղավորություն է բամբասում ամենուրեք։ Ես այսպես արեցի, ինքը այնպես արեց, ես այսպես եմ մտածում։ Անկամ աղոթքի մեջ, ու հենց Փարիսեցու Մաքսավորի աղոթքի մասին եմ խոսում։ Անկամ աղոթքի մեջ իրեն այդպես է պահում։ Ուրեմն հպարտը իր մասին քարոզում է սրբություն բոլորի ականջներին եւ դիմացինի մասին մեղավորություն է քարոզում, բամբասում բոլորին։ Երկրորդ բանը, հպարտը կարող է գիտություն ունենա, բայց իր կյանքում այդպես էլ չկիրառվի այդ գիտությունը։ Իսկ խոնարհ մեղավորը հանդիպի Աստվածաշնչյան այդ գիտությանը եւ կիրառի իր կյանքում ու փրկվի։ Գիրը սպանում է, իսկ հոգին կենթանացնում։ Ամեն։ Դուք հասկանում եք, չէ՞ ինչ իմաստն եմ խոսում։ Մեղավորի
ու հպարտ կամ հպարտ մեղավորի մասին եմ խոսում։ Հիշեք, տեղ տարբերություն կա, մեղավորներին փրկում Աստված, իսկ հպարտին հակառակվում Աստված։ Անկախ նրանից հպարտը հավատացյալ է թե չհավատացյալ։ Անկախ նրանից հպարտը հավատում է թե չի հավատում, ծիելներս, անկախ նրանից հպարտը եկեղեցում է թե աշխարհում, Աստվածաշունչը ասում է, հպարտներին հակառակվում եմ։ Նայ, առաջի Պետրոսում էլ այդ նույն բանը գրած։ Առաջի Պետրոս 5:5-ում այդ նույն բանն է գրված։ Այդպես էլ դուք երիտասարդներ հնազանդեցեք ծերերին, ամենքդ իրար հնազանդվելով խոնարհություն հագեք, որ Աստված ամբարտավաններին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալի։ Էլի ռուսերենում գրված է. Բոգ գորդին պրատիվից, Աստված հպարտներին հակառակում է, հայերեն բառը ամբարտավաններին։ Հասկանում եք, ու շատ կարևոր է, ցելիս, որ դու անկախ նրանից, գիտես, չգիտես, ապաշխարած ես թե ապաշխարած չես, եկեղեցում ես թե աշխարհում ես, եթե դու լսում ես ինձ, խոնարհություն հագի, եւ Աստծո ողորմությունը, Աստծո սերը կփրկի քեզ, կհանի այդ խավարից։ Ամեն։ Երրորդ բանը գրել եմ, հպարտը միայն իրան ձեռնտու մարդկանց հետ է ուզում շփվել, իսկ խոնարհը բոլորի հետ ուզում է շփվի։ Հպարտը միայն իր մանկարդակին կոպիտ եմ էլի ասում, իր մանկարդակին մարդկանց հետ է ուզում շփվի։ Իսկ խոնարհը ուզում է բոլորի հետ շփվի եւ բարձրացնի իր մանկարդակին։ Ամեն։ Հիսուսը խոնարհվեց, հնազանդվեց եւ մեր նմաններին, մեր նման մեղավորներին, որ մեղքի մեջ կորած էինք, փրկեց, բարձրացրեց։ Ամեն։ Տերը օրհնի ձեզ Հիսուս Քրիստոսյանով։ Գիտեք ինչն է հետաքրքիր, սիրելիներս։ Գիտեք ինչն է հետաքրքիր, սիրելիներս, որ երբ որ դու հպարտ ես, այսպես ասեմ, մեկ նախանձը կարա այդպես լինի, մեկ հպարտը կարա այդպես լինի։ Դու կարող ես, հասկանում ես, գաս, ապաշխարես, եկեղեցում լինես, բայց այդ հպարտությունը պահկված ու նախանձը նաև ու լիքը էլի բաներ կա, պահկված մեղքեր են դրանք ժամանակ առ ժամանակ այսպես գլուխ են բարձրացնում ու ուզում են վնասեն քեզ։ Գիտես, այն ցեխի մեջ լինող մեղավորը, որ ակնհայտ է իր բոլոր մեղքերը, գալիս է մի անգամից բոլոր մեղքերը երևում է, ակնհայտ երևում է, որը գցում է մի անգամից, որը ընթացքում է գցում, բոլորը սաղ տեսնում են, ասում են, վայ, չի կարելի ծխել, չի կարելի խմած գալ եկեղեցի, չի կարելի, ու մարդը աշխատում է իր վրա մի խոսքով, ինչ բաներ սկսում է դուրս անել իր կյանքից, բայց ծածուկ մեղքեր կա, ներսի հպարտություն կա, ձելներս, կարաս փաթաթված գողդու բերես ու պայես եկեղեցում տարիներով ու տարին 2-3 անգամ դուրս հանես քեզանից, մի հատ խայտարականես քեզ, խայտարականես քո անունը, քո հավատացյալ լինելը ու նորից պահկվում է։ Հասկանում եք, շատ կարևոր է, սիրելիներս, որ հպարտությունը խոնարհվի Տիրոջ առաջ։ Այլապես, եթե հպարտ ես ու եկեղեցում ես, ես մտածում եմ, որ պետք է երկինքը մոռանաս։ Եթե հպարտ ես ու եկեղեցում ես, ես կարծում եմ, պետք է խոնարհվես, պետք է դուրս անես քեզանից այդ հպարտությունը։ Քեզ վեր մի դասի մնացածներից խնդրում եմ, քեզ վեր մի դասի, բոլորիս բերեց Աստված, դարձրեց իր որդիներ, դուստրեր։ Գիտեք, այնքան մի հատ լավ բան կա, այս վերջերս Հովիվն էր գցել այդ բանը, երբ որ ցորենը ինքը պտղաբեր ալնում, հասկը լիքն ա լինում, խոնար ա լինում, այսինքն խոնար ա, թեք այդ նկարներն էլ շատ կա, Հովիվն էր այս վերջերս քարոզում էր ցորենի մասին, որ երբ որ բերքով առատ է լինում, խոնարհվում ա։ Հասկանում ես, բայց անցողուն
անցողուն պտուղները սենց կանգնած են հպարտ են ու մի օրինակ էլ կա երբ որ այսպես մատերս նայում եք նայեք երբ որ նրանք կանգնած են նրանք տարբեր բոյերի են նայեք բայց երբ որ նայեք երբ որ խոնարհվում են նրանք բոլորը հավասար են լինում տեսակ երբ որ նրանք կանգնած են հպարտ են ամեն մեկը մի դիրքի է, ամեն մեկը մի բոյի է, բայց երբ որ նրանք բոլորը խոնարհված են, նայեք որ բոլորն էլ հավասար են, հա? Բոլորն էլ հավասար են։ Դրա համար Տիրոջ տան մեջ խոնարհվում ենք ու բոլորս հավասար ենք։ Մեկը անկեղծ եմ ձեզի ասում, մեկը ոստիկանությունից է եկել, մեկը հանցագործ աշխարհից է եկել, մեկը հաշվապահ, մեկը չգիտեմ ինչ մասնագիտություն ունի, բիզնեսմեն է, մեկը տնօրեն է։ Եկեղեցում բոլորս իրար նենց խոնարհ, նենց հավես ենք վարվում, նենց հավես ենք շփվում իրար հետ, որովհետև բոլորս իջնում ենք մի մակարդակի։ Ու հովը մի հատ լավ բան էր, մի հատ քարոզի մեջ մեր հովը Արթուր Սիմոնյանը մի հատ լավ բան էր ասում, չեմ հիշում ում գրքից թե քարոզից էր անել, թե իր խոսքերից էր։ Ասում է, գիտես, բոլորը տնօրենը, հավաքարարը բիզնեսմենը, հովիվը եւ այլն, բոլորը գործի մեջ, դիրքի մեջ տարբեր են իրանք, տարբեր բոյեր ունեն։ Բայց երբ որ գալիս են հոր ներկայության մեջ, տուն են գալիս, տուն են վերադառնում, հոր ներկայության մեջ են վերադառնում, բոլորը լինում են որդիներ, չկա ուրիշ դիրք, չկա ուրիշ բոյ, չկա ուրիշ կոչում, չկա ուրիշ մեկը մեկից լավն ու վատը։ Դրա համար, երբ որ բոլորը տան մեջ են, երբ որ բոլորը հոր ներկայության մեջ են, բոլորը հավասար են։ Հենց մարդիկ հիշում են, որ իրանք տնօրեն են, անի հավաքարար այնի, չգիտեմ, աղբերները, քուրերը։ Հենց հիշում են դիրքերը, մի անգամից գնում է տարբերությունները։ Բայց հենց գալիս են հոր ներկայության մեջ, տուն են վերադառնում, այնտեղ բոլորը որդիներ են ու բոլորը հավասար մակարդակի։ Ամեն մի եղեք հպարտ սիրելիներս, մի եղեք հպարտ ու գիտեք անկեղծ եմ ասում, հպարտը մեղավորին չի փրկի, հպարտը մեղավորին ավելի կսպանի, հպարտը մեղավորին չի օգնի, հպարտը մեղավորին կվնասի, հպարտը մեղավորին չի ծառայի, ով դուրը գա իրան կծառայի, ով դուրը չգա չի ծառայի։ Բայց ով էլ դուրը գալիս է, մի քանի վաղ հետո իր վրա է սխալ գտնում։ Որտեղ բոլորը սխալական են, բոլորը սխալական են։ Բոլորը կատարյալ մարդ չկա։ Մի բան էլ մյուսի վրա։ Դրա համար հպարտներին հակառակվում Աստված, իսկ մեղավորներին, խոնարհներին, ովքեր որ խոնարհում են, շնորհք է տալիս։ Մեր վերականգնողական կենտրոնը մարդիկ են գալիս ուզում են թմրադեղերից ազատագրվեն, ուզում են ալկոհոլից ազատագրվեն, բայց ես տեսնում եմ իրանց մեջ ավելի շատ խնդիրը հպարտության հետ է կապված, քան ալկոհոլի։ Ու եղբայր կար, որ մենք աշխատանք էինք տանում իր հետ, ասում են ինչի իմ մոտ չի ստացվում, ինչի իմ մոտ չի ստացվում, ասում են որովհետև դու չես խոնարհվում։ Քո խնդիրը այլ դու տունը ու ինքը իրոք եմ ասում ձեզ, սիրելիներս, ասեմ ձեզ, ինքը տունը կարող ամիսներով թարգի նարկոտիկը թողի նարկոտիկը դուրս գա, բայց Աստծո մեջ ինքը չի կարող, ինչի համար, ասում եմ, որտեվ Աստծո մեջ առաջին բանը ոչ թե քո թմրամոլությունից ազատագրվելն է, այլ առաջի բանը քեզ խոնարհվելն է պետք, խոնարհություն։ Դրա համար խոնարհվեցիր, կորտնվես, այդ թարգելն էլ կլինի, մնացած բոլոր հարցերը թե կլուծվի։ Մեկ-մեկ ես քննում եմ, էլի ասում եմ, այ ինչի շատ հանցագործներ, այ ինչի շատ թմրամոլներ սենց շատ չեն գալիս, որովհետև բացի այն մեղքերը, բացի այն գողություն, ավազակությունը, թմրամոլությունը եւ այլն, բացի այդ մեղքերը, հանցագործ աշխարհը այնպիսի հպարտության, անունի դիրքի, այնպիսի մի հատ սենց փաթեթ է առաջարկել, այնպիսի մի հատ սենց ոնց ասեմ, ցանցի մեջ է գցել իրան։ Ես մինչև այդ ցանցից փախա այստեղս հասա, գիտեք, չէ՞։ Բա ինչ կմտածեն մարդիկ, բա ոզ, բա ինչ, զոննայով տղա, գողական, չգիտեմ ինչ, զապը, Արթուրը, բան, ինձ յախք ինչ,
ճոխ բաներով ուզում էր խափեր յանի էլի ճոխ չակերտավոր ճոխ բաներով ուզում էր խափեր բանը պայեր աշխարհում աշխարհի ճիրաներ այդ ցանցը որ գցած էր իմ բգից մինչև ես դրանից բրծա իմ ստեղը ասա ու առավել եւս այդ ժամանակ փառք եմ տալի Աստծուն որ բանտում չկար այդ շփում ավելի շատ աշխարհի հետ բանտում չկար ավելի շատ այդ հանցագործ աշխարհի գողականների կամ չգիտեմ թմրամոլի կամ չգիտեմ այդ մարդկանց այդ շփումը կտրվեց բանտում էի Հոլանդիա բանտում էի ու այդ շփումը կտրվեց ու երբ որ Աստված բռնցրեց ոնց որ դե արի գիտես սկսեցի բայց մարդը բա ինչ կմտածեն բա այս հարցը բա անունը բա փառքը բա կասեն այս ինչ տղա էր ինչ դարձավ կործանվող տղա էր փրկված տղա դարձավ փառք Հիսուսին հրեշ էր հրեշտակ դարձավ փառք Հիսուսին գողացող ավազակ էր աշխատող դարձավ օրհնող դարձավ փառք Աստծուն մնացած բոլոր բաներն էլ չգիտեմ Աստված օրհնի ձեզ հպարտ մի եղեք սիրելիներս անկախ նրանից եկեղեցում ես թե եկեղեցում չես անկախ նրանից ընդհանրապես Աստվածաշունչ գիտես թե չգիտես հպարտ մի եղի հպարտներին Աստված հակառակ է ու մեկ որ բաներ ա լինում մարդիկ գալիս են հպարտությունը քթները բարձր բան սենց իրանց մոտ չի ստացվում հեռանում են բան սենց մարդիկ է փորձում են օգնել բա ինչ անենք գիտես ասում եմ եթե Աստված հակառակ է այդ մարդուն օրինակ հպարտ է Եթե Աստված հակառակ է այդ մարդուն, ով եմ ես, որ մի բան կարողանամ անեմ։ Ես շատ խնդրեմ Աստծուն, աղոթեմ, ասեմ Տեր իմ Աստված, օգնի նրան թող խոնարհվի, օգնի նրան թող քո բազուկի տակ խոնարհվի։ Ու այստեղ Աստվածաշունչը լավ ասում, ասում է խոնարհվեք, հնազանդեք Աստծուն, հակառակ կացեք սատանային եւ նա կփախնի ձեզանից։ Բայց գիտես, բոլորը ուզում են հակառակ կանգնեն սատանայից, սատանան փախնի իրանցից, Հակոբոս 4-ի 7-նա բոլորը ուզում են որ սատանան իրանցից փախնի բայց այս առաջի բանը չեն անում հնազանդեք Աստծուն նոր հակառակ կացեք սատանայից եւ նա կփախչի ձեզանից իսկ բոլորը մի անգամից ուզում են հակառակ կանգնեն սատանային սատանա հեռացի խոնարհվի նոր հրամայի հակառակվի սատանայից դες ոնց է փախնելու ծաղոր ասում ես աղոթում եմ չի փախնում ծաղոր ասում ես հրամայում եմ չի փախնում բայց բանալի կա հնազանդվեք Աստծուն հետո հակառակ կացեք սատանային եւ նա կփախչի ձեզանից շարունակությունը նորից հնազանդությունով փաթեթավորում է 10-րդ խոսքն է ասում է խոնարհվեք Տիրոջ առաջին եւ նա կբարձրացնի ձեզ ու 17-րդ խոսքն էլ հանել եմ էսի առանձին 17-րդ խոսք Հակոբոս 4-ի հանել եմ որ առանձին սրա վրա մի փոքր շեշ դնենք արդ ով որ բարին գիտի եւ չանի նրա համար մեղք է ով որ բարին գիտի ու չանի նրա համար մեղք է սիրելիներս անկեղծ որ լինեք հպարտ մարդիկ તો բարին լավ էլ գիտեն բայց չեն անում ու հպարտ մարդիկ կարող է սիրելիներս ոնց ասեմ օրինակ հպարտ մարդիկ մարդը հացի կարիք ունի ճաշի կարիք ունի կարող է տանի շպրտի դեմը չտանի սերով խնամքով հանի ու կերակրի առավել եւս ումից որ զզվում են խոնարհությունը նորից եմ կրկնում հպարտը միայն իրան ձեռնտու մարդկանց հետ է շփվում ուզում շփվի իսկ խոնարհը բոլորի հետ է ուզում շփվի հպարտությունը իր մասին սրբություն է դիմացիներին քարոզում իսկ մյուսների մասին մեղավոր լինել է բամբասում ինչքան վատն են դիմացինները եւ ինչքան լավն է ինքը ու ստեղ շեշտը դրեցի անգամ աղոթքի մեջ այդ նույն ձև իրան պահում օրինակը բերեցի Փարիսեցու Մաքսավորի աղոթքը ամեն Աստված օրհնի ձեզ սիրելիներս ես կուզենամ հպարտությունը դնեք մի կողմ
լավ է մեղավոր լինես, ճար կա, հնարք կա, քան հպարտ լինես։ Մեղավորին ապաշխարում է, խոնարհվում է, փրկվում է։ Հպարտը սաղ իմանալով, սաղ ճիշտ ու սխալները իմանալով, հպարտությունը թույլ չի տալի մտնի այդ խոնարհության դռները։ Կա չէ որ դռներ կա, բխնես խոնարհվում նոր ես մտնում, փոքր են, այն հին մանավան հին դարերի աֆրիկյան այդ ցեղերի մեջ էլ դաժե փոքր են, sense դռներ, ասում են ինչի է փոքր, ասում են որ խոնարհվես այդ տուն մտնելուց։ Մենք լեն ու բոլ ենք արել այդ դռները, հա, մեր Հայաստանում նամանավան մեծ տներում, լեն ու բոլ ենք արել, բայց խոնարհությունը թողել ենք ձեր հայացողության վրա, խոնարհվես, կորցնվես այդ տուն մտնելուց, այդ ծառայություն մտնելուց, այդ եկեղեցի մտնելուց, կխոնարհվես, կփրկվես, պարտադիր չի դուրը փոքր անենք, որ զորով ստիպված խոնարհվես, բայց երկնքում, սիրելիներս, երկնքում խոնարհները իրականում տեղ ունեն։ Հիսուս Քրիստոսյանով օրհնում եմ ձեզ, եկեք աղոթենք նաև թմրամոլների համար, որոնք որ այո ուզում են ազատագրվեն, ուզում են որ սատանան իրանցից հետ փախնի, բայց այս խոնարհության հարցը խնդիր է։ Ոնց որ գրված է, խոնարհվեք Աստծուն եւ հակառակ կացեք սատանային եւ նա կփախչի ձեզանից։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ Հիսուս Քրիստոսյանով։ Ես կուզենամ, որ խոնարհ լինես։ Գիտես աշխարհը մեզ մի հատ ինչ է սովորացրել։ Եթե դու սենց ես, ջիքես, թափվես, զավզակ չես, հիհի հահա անող չես, ուրեմն դու լավ մարդ ես, լավ տղա ես։ Քիթդ բարձր է, բան։ Բայց հոգևոր աշխարհը ասում է, ինչքան հասարակ ես, ինչքան հասարակ մարդ ես, հա թեկուզ դիրք ունես, թեկուզ պաշտոն ունես, թեկուզ չգիտեմ ինչ ունես, բայց որ հասարակ ես, սա ասում են ինձ լավ մարդ է, անկեղծ եմ ձեզ ասում։ Ու ասում ես ինչի համար, ասում են ինձ հասարակ մարդ է։ Դրա համար քո դիրքը, քո կոչումը, քո պաշտոնը կամ չգիտեմ, քո պարգևները թող չհպարտացնի քեզ ելներս։ Պողոսը ասեց մի օր, ասեց, որպիսի չհպարտանամ, մի հատ սուր ծակոց տվեց, սատանայի կողմից մի հատ սուր ծակոց ունեցա։ Սատանան ծակեց, չգիտեմ ինչ արեց, որ չհպարտանամ, գրացա, որ չհպարտանամ։ Տերը օրհնի ձեզ, հպարտությունը դրեք մի կողմ։ Այսօր խոնարհության արքայության մեջ ենք։ Աստծո արքայությունը նախ եւ առաջ, սիրելիներս, ասեմ ձեզ, իրոք եմ ասում, նախ եւ առաջ, այո շատ օրհնված է, շատ, բայց խոնարհության արքայությունը, խոնարհության հպարտության։ Դուք չեք տեսնի մենք գնանք երկինք ու տեսնենք Հիսուսը այնքան անհասանելի է երկնքում։ Իսկ երկրի վրա անհասանելի չի։ Երկնքում այնքան անհասանելի է, որովհետև ինքը թագավորն անդե գահին բազմել է, իրան, չենք կարա տեսնենք, բան, իր հետ խոսալ չի լինի, չէ, ինքը ամենօրյա շփում ունի մեր հետ։ Ու ես հավատում եմ երկնքում էլ ամենօրյա շփում է ունենալու մեր հետ։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ, սիրում եմ ձեզ, օրհնում եմ ձեզ։ Ես խոսեցի մեղավորի եւ հպարտի տարբերությունը։ Հպարտին հակառակ Աստված, մեղավորին փրկում է Աստված։ Սիրելի Հիսուս, աղոթում ենք Տեր իմ Աստված, բերում եմ քույրերից, եղբայրներից, բերում եմ թմրամոլներին, հարբեցողներին, բերում եմ խաղամոլներին, հանցագործներին, բանտարկյալներին քո առաջ, բերում եմ մեզ հավատացյալներից քո առաջ, Տեր իմ Աստված, ինձանից սկսած բոլորից, խնդրում եմ Տեր իմ Աստված, ինձ քո ուզած, բարի ու հավատարիմ ծառան դարձրու, խոնարհ Տեր իմ Աստված, խոնարհ Տեր իմ Աստված։ Քո խոսքն ասեց, եթե քո քրոջը կամ եղբորը տեսնում ես ու չես սիրում, ինչ ես սուտ խոսում, որ ինձի սիրում ես, ինչ ես ստից ձևացնում, որ ինձի սիրում ես, ինձ պետք չի քո սերը, եթե քո եղբորն ու քո քրոջը չես սիրում, այսպես ասած։ Խնդրում եմ Տեր Աստված,
այնպես արա, որ մենք խոնարհվենք բոլորի հետ, Տեր իմ Աստված, վարվենք ինչպես քո դուստրի, ինչպես քո զավակի, Տեր Աստված։ Ես հավատում եմ, Տեր իմ Աստված, որ խոնարհությունը, Տեր իմ Աստված, այն թանկ արժեքներից է, որ մարդկանց կկարողանանք բերենք, շահենք դեպի քո փրկությունը։ Հիսուս, փառք ենք տալիս քեզ, օրհնում ենք քեզ։ Մենք չենք ուզում լինենք հպարտ ու բոլորին մեր մասին խոսենք մեր սրբության մասին եւ դիմացինի մեղավոր լինելու մասին։ Սա հպարտության նշաններից է։ Մենք չենք ուզում դիմացինից բան բասենք, որ վատնա եւ մեր մասին գովենք, որ մենք լավն ենք։ Անկամ հպարտը մեղավորների մոտ չի կարում գնա, չի ուզում գնա, զզվում է մարդկանցից, զզվում է տներից, զզվում է հոտերից, զզվում է վերքերից, հպարտությունը թույլ չի տալի ծառայի մարդը։ Ինքը այո պատրաստ է փողեր տա ուրիշներ անեն, բայց ինքը չի խոնարհվի։ Տեր Աստված, խնդրում եմ, թող քո կամքը լինի եւ բոլոր հպարտները խոնարհվեն։ Եվ բոլոր խոնարհվողները շնորհ գտնեն քո առաջ։ Շնորհակալություն։ Ես գիտեմ, Տեր իմ Աստված, որ շատ ընտանիքներ քանդվել է հպարտության պատճառով։ Հպարտություն, չգիտեմ ինչն է եղել իրանց հպարտությունը, մեկի հպարտությունը իր պապայի փողերն են եղել, մեկի հպարտությունը եղել է իր գեղեցկությունը, մեկի հպարտությունը եղել է իր մասնագիտությունը, մեկի հպարտությունն էլ եղել է ուղղակի, չգիտեմ, ինքն է ստեղծել իր մեջ ինչ որ դրական կերպար։ Թող այդ հպարտությունները բոլորը խոնարհվեն քո առաջ եւ օրհնված ապրեն իմ քույր ու եղբայրները Հիսուս Քրիստոսյանով։ Հիսուս Քրիստոսյանով, հալելույա։ Հիշեք, մեղավորի հետ ավելի հեշտ է, քան հպարտի հետ։ Սիրում եմ ձեզ, օրհնում եմ ձեզ, հալելույա, ամեն։